Հարգելի քաղաքացիներ, եթե ընտանիքում ծնվել է երեխա եւ ցանկանում եք դիմել պետության կողմից տրամադրվող նպաստներից եւ աջակցությունից օգտվելու համար, ապա այս դեպքում միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն այցելելու անհրաժեշտություն չկա։ Դիմումները կարող եք ներկայացնել առցանց եղանակով, տանից կամ ձեզ հարմար այլ վայրից, խնայելով ձեր ժամանակն ու ռեսուրսները։ Առցանց եղանակով դուք կարող եք դիմել երեխայի ծննդյան միանվագ նպաստի, մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի, ընտանիքում 3-րդ եւ 4-րդ երեխայի ծննդյան դեպքում 50,000 դրամ աջակցության նշանակման համար։ Այս նպատակով անհրաժեշտ է նախ մուտք գործել online.ssa.am հարթակ, սեղմել կենսաթոշակի եւ նպաստի առցանց դիմումներ դաշտի վրա եւ համապատասխան պատուհանում լրացնել պահանջվող տվյալները։ Եթե հարթակում դեռևս չունեք անձնական հաշիվ, մինչ պահանջվող տվյալները լրացնելը անհրաժեշտ է նախապես գրանցվել սեղմելով գրանցում կոճակի վրա։ Համապատասխան դաշտերը լրացնելուց հետո ձեր էլեկտրոնային հասցեին կստանաք հաղորդագրություն, որը հաստատելուց հետո համակարգը ձեզ կայքից օգտվելու հնարավորություն կտա։ Անհրաժեշտ պատուհանն ընտրելուց հետո համակարգը կպահանջի մուտքագրել ծնողի անձնական տվյալները, նշել նորածին երեխայի հետ կապն ու ընտանիքի մյուս երեխաների թիվը։ Կպահանջվի մուտքագրել նաև էլեկտրոնային հասցե, հեռախոսահամար, ապա նշել նորածնի տվյալները։ Եթե ընտանիքում կան այլ երեխաներ, ապա դիմումատուն համապատասխան դաշտերում պետք է լրացնի նրանցից յուրաքանչյուրի անձնական տվյալները, ապա սեղմել կոճակը։ Դիմումի հաստատման կամ մերժման վերաբերյալ համակարգը կտեղեկացնի անմիջապես էկրանին հայտնվող համապատասխան հաղորդագրության միջոցով։